Եթե 26 թվականին մենք կարողանանք մեր մեջ ուժ գտնել, վերջ տալ այսօրվա ռեժիմին, մենք պետք է հասկանանք, որ դրանից հետո մեզ սպասում է ավելի շատ ծանր, երբեմն անմարդկային ծանր աշխատանք։ Մենք չպետք է վախենանք, այն այդ մեզ անդադ սրսկում են, չէ՞, եթե ինքը հեռանա, լինելու է պատերազմ, պատերազմ վաղ թե ուշ լինելու է։ Ուղղակի ինչքանով պատրաստ ենք լինելու։ Յուրաքանչյուր մարդ, ով որ այսօր մեզ համոզում է, որ պատերազմը արդեն սպառվել է, պատերազմի վտանգը, նա սրիկա է, նա մեզ խաբում է։ Հասկանում եք, պատերազմ լինելու է։ Պետք է միշտ պատերազմից խուսափել կա միայն մեկ տարբերակ՝ լինել պատրաստ պատերազմից։ Դրա համար պետք է աշխատել, պետք է երկիրը կառուցել, շենացնել, ոտի հանել, մաքրել։ Այս ամբողջ աղբից, որը կուտակվել է, որը երբեմն հորդում է մեր տեղեկատվական ալիքներից, հա, եւ դարձնում է մեր առօրյա կյանքը ուղղակի անտանելի է։ Այդ հնարավոր չէ այդ ամբողջ աղմուկը լսել, մարսել, քո մեջով անցկացնել։ Ես ձեզ ասեմ, 26 թվականը իրոք պատմական օր է, պատմական տարի է լինելու, շատ դա ոչ թե ռեժիմի փոփոխության տարի կլինի, այլ դա մեր ապագան որոշելու տարի է լինելու։